որ Հայաստանի Հանրապետությունում 2004 թվականի հունիսի 1-ից մինչև վերջերս պաշտոնատար անձանց մասնակցությամբ և վարչապետի գլխավորությամբ կոռուպցիայի դեմ պայքարի խորհուրդ է գործել։ Հա, լսել ենք, բայց ելքը չենք տեսնում մինչև վերջ։ Առաջին անգամ եմ լսում։ Հենց իրենց դեմ իրենք խորտ պետք է ձևավորեն, որ նախ իրենք իրենց դեմ սկսեն պայքարել, քանի որ հենց այդ կոռուպցիան իրենց մեջից է ծնվում։ Ոչ, այո, լսել եմ։ Կուրսի մեջ եմ, գիտեմ։ Չէ, չէ։ Նո մոտավորապես լսել եմ նմանատիպ, բայց մանրամասն տեղյակ չեմ։ Ոչ։ Տեղյակ եք, որ վերջերս կոռուպցիայի դեմ պայքարի նոր խորհուրդ է ստեղծվել վարչապետի գլխավորությամբ, պաշտոնատար անձանց մասնակցությամբ, ինչպես նաև մեկական տեղեր են հատկացվել ԱԺ-ն դիմադիր խմբակցություններից յուրաքանչյուրին և ընդամենը 2 տեղ հասարակական կազմակերպություններին։ Նման կազմով հնարավոր է պայքարել կոռուպցիայի դեմ և ինչ ակնկալիքներ ունեք նորաստեղծ խորհրդից։ Տեղյակ չեմ, բայց տա Աստված, որ դրական լինի այդ աշխատանքները։ Չէ, այդ դրամասին տեղյակ չի։ Ոչ։ Դե դեպքում պետք է բոլորս պայքարենք, երևի արդյունքը կհասնենք, էլի։ Ոչ։ Ոչ մի արդյունք չի տալու։ Եթե վարչապետն է ղեկավարում, ես չեմ կարծում, որ կարող եմ վարչապետին ինչ-որ հասցնել խորհուրդներ տամ, որ նա ընդունի և հասկանա, որ իրենք իզորու են պայքարել կոռուպցիայի դեմ։ Ենթադրենք, որ վարչապետը պետք է ղեկավարի ու ենթադրենք, որ վարչապետը իր գործունեությունը լավ իրականացրի, ուրեմն այո։ Հատկապես վարչավետի գլխավորությամբ ես չեմ համատում։ Եվ վարչապետին և ընդդիմադիր, չգիտեմ ովքեր են ընդդիմադիրները, բայց չեմ համատում, որ ինչ-որ լուրջ բան անեն են։ Ինչպես պայքարել կոռուպցիայի դեմ, ձեր կարծիքը։ Պայքարել սեփական անձի դեմ, որ այդ քայլին չգնա։ Նախ չպետք է լինի ղեկավար անձ այդ հանձնաժողովում, ես այդպես եմ կարծում, որ դա պետք է տոնորինեն ընդդիմադիր ուժերը և հասարակական կազմակերպությունները, որպիսի ինչ-որ արդյունք կարողանանք ակնկալել։ Չգիտեմ, ամեն ինչ կործանված է, ոչ մի հույս չկա, որ այս երկիրը կարող է տզվի։ Ոչ թե ուրիշներին մեղադրել, այլ ինքդ չփորձես ինչ-որ միջոցներով փորձես կաշառել եւ այլն։ Եթե դու ինքդ այդպես չանես, ինձ թվում է առիթ էլ չի լինի պայքարի դեմ։ Ինչպես ես իմ դեմին չտամ, դու քո դեմին, նա իր դեմին, ամենքս որ չտանք, չսովորացնենք, սովորացնել կամաց-կամաց հետ վարժեցնենք, ինձ թվում է կհասնենք արդյունքի, եթե բոլորս ձգտենք։ Չենք կարող պայքարել կոռուպցիայի դեմ։ Կոնկրետ ինձ իմ համար ճիշտ չի այն, որ կոռուպցիայի դեմ պայքարի այդ կազմակերպությունը ղեկավարում է պաշտոնյաները։ Մենք բոլորս պայքարում ենք պաշտոնյաների դեմ որպես կոռուպցիայի հիմնական ներկայացուցիչ, ու այսօր կոռուպցիայի դեմ պայքարում են պաշտոնյաները։ Պետք է մարդիկ այնքան ստանան, որ աչքը ուրիշ փողի վրա չլինի։ Դուք դիմել եք կոռուպցիան քայլի։ Ոչ։ Ոչ։ Աշխատել եմ շատ լավ պաշտոններում, բայց նման քայլ չեմ արել։ Չէ, բայց կողքից հանդիպել եմ։ Ոչ։ Չէ, երևի։ Չեմ էլ փորձել, չեմ էլ չեմ կարող ավելի շատ տամ։ Այո։ Ոչ։ Բնականաբար այո։ Ըստ ձեզ Հայաստանում կոռուպցիան աճել է թե նվազել։ Աճել է։ Աճել։ Աճել է։ Օրինակ դպրոցներում ինձ թվում է մի քիչ ավելի նվազել է։ Դեպքերի հանդիպել եմ, որ իբր կաշարկ վերցնելուց բռնել են, դատել են, չգիտեմ մեզ են, բայց դա ընդամենը ոնց որ փոշի փչելու համար է արվում իմ կարծիքով։ Կարծում եմ աճել է։